Վինիցիայի վրա ռուսական հարձակումը, որի հետևանքով զոհվել է առնվազն 23 մարդ, այդ թվում 3 երեխա, առաջացրել է միջազգային բուրըն արձագանք, Եվրամիության արտաքին գործերի գերագույն հանձնակատար Ժոզեփ Բորելը և ճգնաժամային կառավարման հանձնակատար Յանես Լենարչիչը համատեղ հայտարարություն են արել Վինիցիայի վրա հարձակման վերաբերյալ, որակելով հարձակումը որպես վայրագություն։ Նրանց համատեղ հայտարարության մեջ նշված է նաև. Բոլոր նրանք, ովքեր պատասխանատու են այս վայրագությունը, համար պատասխան կտան իրենց գործողությունների համար միջազգային իրավունքին համապատասխան։ Վերջին տվյալներով Վինիցիայում հոսպիտալացվել է 71 մարդ, անհետ կորած է համարվում մինչև 39 մարդ։ Сьогодні я адресую це звернення не українцям і українкам, як зазвичай, а нашим партнерам. Դեմոկրատիչնումու սվիտու։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին միջազգային հանրությունից պահանջել է Ռուսաստանը ճանաչել որպես ահաբեկչական պետություն և ստեղծել հատուկ տրիբունալ Ուկրաինայի դեմ ռուսական ագրեսիան հետաքննելու համար։ Ժոդնե ինշե դերժավա սվիտու не являє собою такої терористичної загрози, як Росія. Աշխարհի ոչ մի պետություն չի ներկայացնում այնպիսի ահաբեկչական վտանգ, ինչպիսին Ռուսաստանը։ Աշխարհի ոչ մի պետություն իրեն թույլ չի տալիս ամենօր թևավոր հրթիռներով և հրթիռային հրետանու միջոցով ոչնչացնել քաղաքներն ու սովորական մարդկային կյանքը։ Мирні міста і звичайне людське життя. Сьогодні вранці російські ракети вдарили по нашому місту Вінниця. Ընդ որում ուկրաինական Վինիցիայում ռուսական ուժերը հրթիռային հարված հասցրեցին այն ժամանակ, երբ Հաագայում անցկացվում էր ռուսական ռազմական հանցագործություններին նվիրված համաժողով։ Զելենսկին իր երեկվա ուղերձում շեշտել է, թե ոչ մի այլ ահաբեկչական կազմակերպություն իրեն թույլ չի տվել նման հանդգնություն նորից սպանել, երբ միջազգային հանրությունը քննարկում են նախկին հանցագործությունները։ Ուկրաինայի նախագահի խոսքով Ռուսաստանը դրանով ցույց տվեց իր վերաբերմունքը միջազգային իրավունքի և Եվրոպայի և ողջ քաղաքագիրտ աշխարհի նկատմամբ։ Ռուսական լրատվամիջոցների համար հրթիռային հարձակումները Վինիցիայի վրա աննկատ մնացին, իսկ պաշտոնական Մոսկվան հայտարարեց միայն, թե հարձակվել են Վինիցիայի Սպայի տան վրա, քանի որ ըստ իրենց վարկածի այնտեղ նախապատրաստվում են Ուկրաինայի զինված ուժերի զորքերը։ Высокоточными ракетами морского базирования «Калибр» нанесен удар по зданию гарнизонного дома офицеров в городе Винница. В результате удара участники совещания уничтожены. Ռուսաստանը հրթիռային հարձակումները հաստրել նաև Նիկոլաևին, շրջանային վարչակազմի ղեկավար Վիտալի Կիմի խոսքով առնվազն 10 պայթյուն է եղել, մասնավորապես հարվածներ են հասցվել քաղաքի բուհերին։ Հրթիռային հարվածներն ընդ որում երկու կողմից էլ ավելի ինտենսիվ են դարձել վերջին օրերին։ 3 Ուկրաինայի Միացյալ Նահանգների դեսպանատունը հայտարարություն է տարածել, կոչանելով անհապաղ հեռանալ երկրից այնտեղ բնակվող ամերիկացի քաղաքացիներին։ Ընդ որում սա Միացյալ Նահանգների դեսպանատան առաջին նման հայտարարությունն է վերջին 3 ամսվա ընթացքում։ Հրթիռային հարձակումների հետ մեկտեղ ռուսական բանակը շարունակում է հարձակման փորձերը Դոնբասում, Դոնեցկի մարզում։ Ռուսական զորքերը հարձակողական գործողություններ են իրականացնում Սևերսկի և Բախմուտի ուղությամբ։ Պատերազմի ուսումնասիրման ամերիկյան ինստիտուտի ամփոփագրի համաձայն ռուսական հարձակումն այս ուղությամբ դեռ լուրջ հաջողություններ չի արձանագրել։